Կարմիր խաչի միջազգային կոմիտե։ Թվում է, թե միջազգային բառը կերաշխավորի մեր հասարակ մարդկանց իրավունքների պաշտպանությունը։ Բայց դա միայն թվում է, որովհետև այսօր դուք պարապուրդի եք մատնված ոտնահարելով ձեր իսկ կողմից սահմանված օրենքները։ Միթե այդ օրենքները գրված են զուտ գեղեցիկ ելույթների համար։ Միթե ձեր օրենքներում չկան այնպիսի սահմանադրություններ, որոնք կպաշտպանեին մեր հայրենիքում, Արցախում բնակվող մեր հայրենակիցների տարրական իրավունքները։ Ինչ է, դուք չգիտեք, թե ձեզ համար միևնույնն է, թե ձեզ համար ավելի մեծ արժեք է անտարբերությունն աշխարհին հաճոյանալը։ Միթե ավելի հեշտ է կողքից դիտել, թե ինչպես են առևանգում քո իսկ երկրի հերոսին, ով ժամանակին պատերազմել է այդ հողի համար, մեր հայրենիքի համար, իսկ այսօր հանցագործ է կոչվում։ Ում համար է ձեր մանդատը, եթե ոչ ցեղասպանվող ժողովրդի, սոված և առանց մանկության փոքրիկի, իր տարրական իրավունքներից զրկված և ընտանիքից հեռու երիտասարդների։ Կարմիր խաչի աշխատակիցներ, մի լրեք և ահազանգեք այս ամենի մասին, մի եղեք այն անտարբեր միջազգային հանրությունը, որ լոկ կոչերով է հանդես գալիս։ Բացեք ձեր աչքերը, մի եղեք համը։ Արգելի Կարմիր խաչ, այսօր մենք Արցախի ուսանողներս, որոնք գտնվում ենք տնից հեռու, կրկին հավաքվել ենք ձեր դռան առաջ և խնդրում և պահանջում ենք, որպեսզի դուք ձեր հնարավոր և անհնար բոլոր միջոցները օգտագործեք մեր հայրենակցին վերադարձնելու համար։ Զուտ չի տեղավորվում դուքից մեջ, թե ինչպես կարող ենք 21-րդ դարում մարդուն այդպես ձերբակալեն և հիմա աստված գիտեք նրաներից ինչ են անում։ Խնդրում եմ և պահանջում, որպեսզի վերադարձեք մեր հայրենակցին մեզ։ Դուք տարիներ շարունակ եղել եք համաշխարհային հանրության առաջ ծառայած խնդիրները լուծողները, բայց այսօր լեղում եք մեր առաջ ծառայած խնդիրների մասին։ Խնդրում եմ ձեզ և պահանջում, որ ապահովեք մեր հայրենակիցների անվտանգությունը։ Այսօր դուք ինքներդ եք խոստովանում, որ Ադրբեջանը ստիպում է, սպառնում է ձեզ, որ լռեք։ Խնդրում եմ մի լռեք, գույն մի եղեք, խնդրում եմ աշխարհին ասեք մեր խնդիրների մասին։ Ապահովեք իմ և իմ հայրենակիցների անվտանգությունը։ Մենք ինքներս մեր ձայնը կբարձրացնենք, չեն թողի, որ ոտնահարեն մեր իրավունքները։ Պահանջում եմ մի լռեք, գույն մի եղեք։ Կարմիր խաչի միջազգային կոմիտե, երկրորդ անգամ է ինչ թակում ենք ձեր դուռը։ Առաջին անգամ խնդրեցինք, որպեսզի մեր հայրենակիցներին ապահովեք հումանիտար աղետը վերացնելու համար, որպեսզի կարողանան հիվանդները անարգել տեղափոխվել Հայաստան և ստանալ անհրաժեշտ ուժում։ Խնդրեցինք, որպեսզի ձեղորայքով ապահովեք Արցախի քաղաքացիներին։ Խնդրեցինք, որպեսզի սնունդ ապահովեք։ Բայց կարծես մեր ասած ամեն մի խոսքը ձեզ համար ուղղակի լոկ խոսքեր էին։ Ինչպես տեսնեք, կրկին այստեղ ենք, այս անգամ ավելի պարտաճանաչ ու ավելի պատրաստական պահանջով։ Չենք լռելու, չենք հեռանալու, մինչև ձեզանից յուրաքանչյուրը չկատարի իր առաջ ծառացած խնդիրը։ Սա ձեր մանդատն է, դուք եք պարտավորվել որպես միջազգային կառույց ապահովել Արցախի, Հայաստանի և ընդհանրապես աշխարհի բոլոր քաղաքացիների անվտանգությունը։ Իսկ այսօր դուք դարձել եք այնպիսի մի կառույց, ով զուրկ է այդ անվտանգությունը ապահովելու։
Ինչ է նշանակում ձեր աչքի առաջ ձեզանից խլել մարդուն, ով Հայաստան էր գալիս առողջության խնդիրները լուծելու համար? Որտեղ էին ձեր ուժը, ձեր մանդատը, որ Ադրբեջանի քաղաքացիները, ապօրինաբար Հակարի կամրջի վրա, իբր իրենց հայրենիքն է, իմիսկ հայրենիքի առևանգում են մի հերոսի, ով ինձ տվել էր անկախություն? Ես պահանջում եմ, որպեսզի ապահովեք բոլոր արցախցիների անվտանգ տեղաշարժը, որպեսզի վերադարձնեք այն մարդուն, ում բոլորս հարգանքով ենք վերաբերվում. Պետք չէ լինել ուղղակի լոխ խոսքեր ասող, որ Ադրբեջանը մեզ ճնշում է. Մենք էլ ձեզ ենք ճնշում, մեր ճանապարհ փակելով, ձեր մուտքերն ու երթերը փակելով. Պատասխան տվեք մեզ, ապագա քաղաքացիների երկրի տերերի, որոնցից գողացել եք իրենց ազատ տեղաշարժվելու, հանգիստ քնելու իրավունքը։